պապին, մորը, հորը, երեխեքն որ կլսեն, ակաջով երեխակերնին։ Չեն ջղայնացնի, այդ վաղ համ ծնողը լավ իրան կզգա, համ տատիկն ու պապին։ Դե հեմ էլ ես էստեղ որպես ձեզի թոռնիկ եմ ընդունել, դուք է ինձի տատիկ, ուրեմն տեղը կու կա, ինձի պիտի լսեք։ Էրիկ ջան, նամակ ես ղրկել ինձի, տղա ջան։ Բայց չասիր ուրտեղ կապրես։ Հա, բա, մամաները ջան պիտի ասեն, ասես։ Ես էլ դե երեխեքս մեծս 34 օր կզանգեց, ասեմ ինքը Աննա ջան։ Բայց չասեմ մաման երեխուն ջան։ Հայը երբեք չի մոռանա իր պատմությունը, Գերագույն։